Փոխհատուցման թիվը այդ նշանակում է, որ արտահանման ծավալները ահագին մեծ են, որովհետև 3 միլիարդը այդ արդեն բավականին մեծ թիվ է, ճիշտ եմ հասկանում, պարոն Պապյան։ Այո, պարոն վարչապետ, եւ իմ ձեռքի տակ կա երկու տեսակի վիճակագրություն՝ հունիս ամսվանը առանձին եւ հունիս-հուլիս մինչ այս պահը։ Հունիս ամսվանը առանձին եթե ներկայացնեմ, ապա արտահանել ենք 784 տոննա պղպեղ, 208 տոննա լոլիկ, 109 տոննա ելակ, մոտ 3000 տոննա ծիրան, 1400 տոննա կեռաս, 1500, ներողություն, 1.5 միլիոն լիտր շշալցված բնական հանքային ջուր, 230 հազար լիտր շշալցված խաղողի գինի, 1.3 միլիոն լիտր հաշվարկով եւ այսպես շարունակ։ Շատ լավ, այսինքն մենք կարող ենք արձանագրել, որ մեր տնտեսության ոլորտում բալանսավորման քաղաքականությունը ընթացքի մեջ է։ Իհարկե պարզ է, որ դա մի գործողությամբ եւ ամբողջական ծավալով չի լինելու, բայց կարեւոր է, որ եւ նաեւ մեխանիզմը եւ թվաբանությունը, որովհետեւ 3 միլիարդ մի ամսվանն է դա, այսինքն մի ամսվա ընթացքում 3 միլիարդ, այդ նշանակում է, որ արդեն արտահանումը շատ ծավալուն, էական ծավալներ է ձեռք բերում եւ սա կարեւոր արձանագրում է։ Մենք առաջիկայում, այսինքն այս պահին պլանավորված որոշումներ ունենք, թե այն ինչ որ այս որոշումներ ինչ որ կայացրել ենք, այս փուլի համար համարում ենք բավարար։ Պարոն վարչապետ, մենք մշտապես ականջալուր ենք շուկայի պահանջներին, անընդհատ հանդիպումներ եւ կան, երբ պարբերաբար ստանում ենք որոշակի առաջարկներ, որոնք միտված են լինում, օրինակ, մեր ծրագրերը բարելավելուն, եւ այդ նպատակով մեր արդեն իսկ գործող ծրագրերում մեկ-երկու փոքրիկ փոփոխություններ առաջիկայում նախատեսվում են, որոնք նորից շուկայի հետ քննարկումների արդյունքում ենք նախատեսում։ Ընդ որում մենք պայմանավորվել ենք, որ այս հարցում գոնե հունիսին այդպես ա եղել, հունիս-հուլիսի մինչև այս պահը ամենօրյա քննարկումների տրամաբանության մեջ ենք, այսինքն հիմա այս որոշումները, որ կայացնում ենք, նաև իրական կյանքի հետ իրենք կարող են որոշակի անհամապատասխանություններ ունենալ եւ մեխանիզմը ավելի գործարկելի, ավելի կիրառական դարձնելու առումով իհարկե մենք այդ բոլոր որոշումների վրա կշարունակենք աշխատել։ Կան այլ դիտարկումներ, հարգելի գործընկեր, համեցեք։ Պարոն վարչապետ, եթե թույլ կտաք, մի երկու թիվ էլ վիճակագրական ներկայացնեմ։ Օրինակ, եթե հունիս ամսվա համար ծիրանը մոտ 3000 տոննա էր, 2950, արդեն հուլիսի 7-ի դրությամբ 5405 տոննայի ենք հասել։ Ներառյալ հունիսի տվյալը։ Այո։ Հարգելի գործընկերներ, իհարկե, այո, այս տարի պարզա ծիրանի գերբերքատվություն չունենք իհարկե, բայց նաև մյուս կողմից ես ուզում եմ, ես ամենօրյա թվերին հետևում եմ Հայաստան ժամանող ուղևորների, ահավոր մեծ, ահավոր լավ, շատ լավ մեծ ուղևորահոսքեր կան, եւ ուզում եմ էդ էլ մենք արձանագրենք որպես արտահանման մի ճյուղ, որովհետեւ զբոսաշրջիկները գալիս են, այս օրերին օրինակ համարյա ամեն օր 10,000-ից ավելի ուղևոր մուտք է գործում Հայաստանի Հանրապետություն։ Ընդ որում մի օր 10, 11,000, 12,000։ Հիմա ես խնդրել եմ, ինձ ամենօրյա տեղեկանքները տալիս են տարբերակված տրանզիտ ուղևորներին եւ Հայաստան մուտք գործող ուղևորներին, ընդ որում լավ միտում էլ կա, կարող է մարդիկ ուղղակի օգտվելով առիթից եւ նաեւ Հայաստանի ճանաչելիությունը, քանի որ բարձրացել է, առիթից օգտվելով, որ Հայաստանով երրորդ երկրներ են ուղևորվում կամ հակառակ ուղղությամբ, առիթից օգտվում են, մեկ օրով, երկու օրով դուրս են գալիս, հանրապետությունում շրջում են կամ Երևան են գալիս, կամ Էջմիածին են գնում, կամ Փարաքար են գնում, չգիտեմ, եւ դա նույնպես շատ էական ազդեցություն է ունենում, եւ նաեւ շուկայում գների վիճակը ցույց է տալիս, որ սպառման մեծ պրոբլեմներ գոյություն չունեն։ Իհարկե մեկ-երկու ապրանքատեսակի վարդի եւ լոլիկի հետ կապված որոշակի գնանկում ունենք, մնացած դեպքերում ոնց որ թե էական կան ուրիշ ապրանքատեսակներ, որոնք որ շուկայում տեսանելի գնանկում ունենք, ոչ սեզոնային։ Միայն դրանք են, պարոն վարչապետ, ընդ որում ծաղիկի դեպքում մի լավ տենդենց ունենք, օրինակ վերջին 7-8 օրում Մարդիկ սկսել են շատ ծաղիկ նվիրել իրար։ Նաև արտահանում էլ ենք, արտահանումն էլ է ավելացել, միայն երեկ օրինակ 139,000 հատ արտահանում ենք ունեցել, եւ կարծում ենք, որ լավ, նաև լավ որոշակի մեխանիզմներ կան գործարկված, որոնք հնարավորություն կտան այս հարցը լուծել, եւ ռեալ, այո, միայն լոլիկի դեպքում է ակնհայտ գնանկումը։